Կոնջորյանը մեր նյութի հրապարակումից հետո երկու հատ ստատուս է գրել է հետքի սուտը բացահայտվեց, հայկական լրագրության ողջ պերճանքն ու թշվառությունը։ Իսկ բովանդականը ինչ է գրել։ Դե կադաստրի կոմիտեից հարցում արել ուզել է թաունհաուսների գները ու մի խոսքով ուզում ասի, որ ինքը շուկայական գնով է ձեռք բերել ու մեր պնդումը, որ շուկայականից էականորեն էժան է իր տան ձեռքբերումը, չի համապատասխանում իրականությանը։ Շատ ես նեղվել Արմեն։ Չէ, չեմ նեղվել։ Այնտեղ բանը Բաբկենը գրել էր, որ մաթեմատիկա չգիտես, չգիտեմ, տենց տարբեր կարծիքներ կան, բայց լավ է, ասինքն սպասելի էր, որ տենց արձագանք կլինի։ Հիմա պետքա շարունակենք ու ահագին գործ ունենք անելու։ Ինքը հրապարակել է ցուցակ Կոնջորյանը, որը դրա իրավունքը չուներ, տների գներ էր գրել։ Մենք պետքա հիմա հարցումներ անենք, չնայած վստահ եմ, որ մեզ չեն տալու, բայց մի հատ փորձենք դա ու սկսենք մի հատ նորից գալ շինարարին։ Մեր աղբյուրները պնդում են էլի, նորից հանդիպեցի մեկին, պնդում են, որ ինքը կապեր ունի նաև ուրիշ ՔՊԱ-ականների հետ։ Հիմա պարզենք, թե ովքեր են այդ ՔՊԱ-ականները եւ ինչ դեր են խաղացել այս շինարարի գործունեության վրա, արդեն գիտենք, որ շատ արագ զարգացել է այդ բիզնեսը, տեսնենք ովքեր են իր տանիքները եւ ոնց է ստացել այդ հողերը, շինթույլտվությունները։ Դե Աբովյանում սովորական մարդիկ են ասում, որ այս ընկերության հետևում պաշտոնյաներ կան, բայց դրանք խոսակցությունների մակարդակում է։ Բայց փորձենք էլ, ինձ թվում է ահագին գործ ունենք անելու, երկար կտևի, նենց որտեղ հարցումներ ունենք, վերջում կփորձենք տեսնենք ում ենք հարցում ուղարկելու եւ մեր այդ վարկածը, մեր հիպոթեզը որ ունենք, որ այդ բիզնեսի գլխին պաշտոնյաներ կան, տեսնենք կարող ենք հասցնել դա ցույց տալ, եթե չէ, մնացածը թող անեն իր ապահները։ Մենք ինչ գիտենք այդ շինարարական ընկերության մասին։ Դե ուրեմն այս ընկերությունը հիմնադրվել է 2001 թվականին, սկզբում անունը Առևտրի տուն Վիկտորիա էր, առաջին սեփականատերը եղել է Ցողիկ Համբարձումյանը, հետո ընկերությունը փոխանցել է որդուն Բաբկեն Հովակիմյանին։ Այս ընկերությունը սկզբում զբաղվում էր շինանյութերի վաճառքով, մեծածավալ վաճառքով, շինանյութի խանութ ունեին, հետո բեռնափոխադրումներ, 2022 թվականից էլ մտել են շինարարության ոլորտ ու շենքեր են սարքում։ Որտեղ են սարքում։ 3 շենք են կառուցում, 2-ը Աբովյանում, 1-ը Առինջում։ Այս Աբովյանի շենքերը մեկը Բարեկամության հրապարակ 5/1 հասցեում է, համայնքապետարանի կողքը, մյուսը Օգոստոսի 23-ի փողոց 5 հասցեում։ Առինջինն էլ Բելարուսի դեսպանատան ու Առինջ-մոլի հարևանությամբ է։ Այսինքն որ Երևան-Սևան ճանապարհից Գայի պոստկոչով հատվածից աջ թեքվենք, գնանք դեպի Առինջ-մոլ, ձախ կողմի վրա։ Հա, այդ նույն հատվածում նաև թաունհաուսներն էին Կոնջորյանի, որ գրել էինք։ Տարբերակի քարտեզներով, պատկերներով նայենք այդպես փողերի դիրքը, ինչ փոփոխություններ են եղել առաջ։ Ես կադաստր կուղարկեմ գրությունները։ Աբովյան համայնքում առաջիկայում շահագործման կհանձնվի 3 բազմաբնակարան բնակելի համալիր։ Այդ համալիրները կառուցող ընկերությունը կապվում է գործող պաշտոնյաների հետ։ Այս ՍՊ-ն նորեկ է կառուցապատման ոլորտում։ Շինանյութերի ներմուծմամբ եւ վաճառքով զբաղվող այս ընկերությունը 2021 թվականից է սկսել բազմաբնակարան շենքեր կառուցել։ Այն հողամասերը, որոնց վրա կառուցվում են այդ բազմաբնակարան բնակելի համալիրները, ձեռք են բերվել համայնքից։ Մեկը եղել է Աբովյանի զբոսայգու մի մասը, մյուսը գնվել է Առինջ համայնքից շուկայականից էական ցածր գնով։ Այս պատմության գործող անձինք են Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը եւ նրա մերձավորները, Կոտայքի փոխմարզպետ ՔՊԱ-ական Հայկ Մկրտչյանը, Աբովյանի համայնքապետ Գագիկ Ծառուկյանի Թիկնազորի նախկին ղեկավար Էդուարդ Բաբայանը, Աբովյանի ավագանու քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Շինարարական Միլոն Մայնինգ ՍՊ-ի փոխտնօրեն Նաիրի Հակոբյանը, Միլոն Մայնինգ ՍՊ-ի սեփականատեր Բաբկեն Հովակիմյանը,
ՊՏՂ-ի համայնքի նախկին ղեկավարի հետ առնչվող եւ փողերի լվացման գործով անցնող Մհեր Բաղդասարովը եւ այլք։ Երևան-Սևան Մայրուղու Գայի պոստ կոչվող տարածքի հարևանությամբ գտնվող շինանյութի մանրամեծածախ վաճառակետը պատկանում է Միլիոն Mining ՍՊ-ին։ Ընկերության միակ փայատերը Բաբկեն Հովակիմյանն է։ 2022 թվականից Միլիոն Mining ՍՊ-ն սկսել է բազմաբնակարան բնակելի շենքեր կառուցել Աբովյան համայնքում։ Երկուսը Աբովյան քաղաքում, մեկը Առինջ գյուղում։ Առինջում նաև բնակելի տների թաղամաս է կառուցել։ 2020 թվականի հուլիսին Կոտայքի մարզպետ Ռոմանոս Պետրոսյանը Առինջ գյուղի ավականուն է ներկայացրել Առինջի համայնքապետի պաշտոնակատարին, ՔՊԱ-կան Հայկ Մկրտչյանին։ Ռոմանոս Պետրոսյանն այդ ժամանակ հայտարարել էր, որ Առինջում հիմնական խնդիրներից է հողազավթումը։ Հայկ Մկրտչյանի նշանակումից 2 ամիս անց սկսվեց 2020 թվականի Արցախյան պատերազմը։ Պատերազմի ավարտից հետո Հայաստանում պետական կառավարման ճգնաժամ էր։ Համայնքային եւ պետական ինստիտուտները բնականon չէին գործում։ Վարչապետը մի քանի օր ընդհատակում էր։ Մենք դրանցից պետք է հանենք։ 2020 թվականի դեկտեմբերին Առինջի ավականին սկսեց համայնքի մի շարք հողերի օտարումը։ Համայնքային հսկայական հողատարածքներ շուկայականից բազմապատիկ ցածր գներով օտարվեցին եւ վերջնարդյունքում դարձան շինանյութերի ներմուծմամբ եւ վաճառքով զբաղվող Բաբկեն Հովակիմյանի սեփականությունը։ Առինջ համայնքի ղեկավարի պաշտոնակատարի 2020 թվականի դեկտեմբերի 9-ի եւ ավականու դեկտեմբերի 28-ի որոշումներով համայնքային հողում ինքնակամ կառուցված շինությունը օրինականացվեց եւ վաճառվեց Միլիոն Mining ՍՊ-ի սեփականատեր Բաբկեն Հովակիմյանի մորը, Ցողիկ Համբարձումյանին։ Ինքնակամ շինության ու համայնքային հողամասի ձեռքբերման համար գնորդը վճարել է 1.300.000 դրամ։ Առինջի ավականին մեկ այլ որոշմամբ Բաբկեն Հովակիմյանի մորը մոտ 1 հեկտար հողամաս է սեփականաշնորհել։ Գյուղատնտեսական եւ արտադրական նշանակության համայնքային հողամասերը վաճառվել են 32.500.000 դրամով։ Հողամասը ձեռք բերելուց օրեր անց Հովակիմյանի մայրը այն նվիրել է որդուն, որն էլ դրա մեծ մասը 541 միլիոն դրամով օտարել է իր ընկերությանը Միլիոն Mining ՍՊ-ին։ Առքուվաճառքի պայմանագիրը կնքելիս ընկերության անունից հանդես է եկել Ավետ Կոնջորյանը, Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանի եղբայրը։ Այս գործարքից հետո սեփականատերը փոխել է հողամասի կատեգորիան, որ կարողանա բնակելի համալիր կառուցել։ Առինջ համայնքի ղեկավարի պաշտոնակատար Հայկ Մկրտչյանը, ով հիմա Կոտայքի մարզպետի տեղակալն է, մեծ գրավոր հայտնել է, որ Առինջում պաշտոնավարելիս գործել է իր լիազորությունների շրջանակում։ Հիշեցնենք, որ Հայկ Մկրտչյանը այն պաշտոնյան էր, որ ՔՊ-ի կազմակերպած Երևանյան հանրահավաքին պատրաստ էր բազմաթիվ մարդկանց բերել հրապարակ։ Ստացվում է, որ համայնքային հողամասի ձեռքբերումը եւ դրա կատեգորիայի փոփոխությունը արժեցել է մոտ 65 միլիոն դրամ, բայց տարիներ անց այդ հողամասը կառուցապատող Միլիոն Mining ընկերությունում ներդրվել է 541 միլիոն դրամին համարժեք չափով։ Այդ գինը համարժեք է շուկայական արժեքին։ Վաճառված հողամասի վրա այժմ կառուցվում է բազմաբնակարան բնակելի շենք։ Նույն տարածքում արդեն իսկ կառուցվել են 13 հատ թաունհաուս։ Բացի նշված հողամասերից, Բաբկեն Հովակիմյանի ընտանիքի անդամները կարողացել են համայնքային այլ հողեր սեփականաշնորհել։ Այս բոլոր գործարքները եւս տեղի են ունեցել ՔՊԱ-կան Հայկ Մկրտչյանի պաշտոնավարման շրջանում։ Այժմ տեղափոխվենք Աբովյան համայնք, որտեղ Միլիոն Mining ընկերությունը ավելի մեծ բազմաբնակարան բնակելի համալիր է կառուցում։ Այդ համալիրի զբաղեցրած հողամասը նույնպես կասկածելի հանգամանքներում է սեփականաշնորհվել։ Միլիոն Mining ՍՊ-ի սեփականատեր Բաբկեն Հովակիմյանը կարողացել է միավորել ՔՊԱ-կաններին եւ Աբովյանի ԲՀԿ-ական համայնքապետ Էդուարդ Բաբայանին։ Աբովյանի ավականու 2021 թվականի ընտրություններում քաղաքացիական պայմանագիրը պարտվեց խոշոր գործարար Գագիկ Ծառուկյանի Բարգավաճ Հայաստան կուսակցությանը։ ՔՊ Աբովյանի տարածքային կառույցի անդամ Ռոմանոս Պետրոսյանը լրագրողների հետ ճեպազրույցում գրեթե բացառել էր ԲՀԿ-ի հետ հետընտրական համագործակցությունը։ Ընտրություններից հետո ՔՊ-ն եւ ԲՀԿ-ն պաշտոնապես չեն համագործակցում, սակայն յուրահատուկ եւ ամուր բիզնես համագործակցություն է հաստատվել այդ ուժերը ներկայացնող անձանց միջև։
Համագործակցության առարկան Աբովյանի համայնքային հողերն են, այդ թվում Աբովյանի զբոսայգին։ Աբովյանի համայնքապետարանի շենքից մոտ 500 մետր հեռավորության վրա Բարեկամության հրապարակ 5 կոտորակ 1 հասցեում ընթանում է բազմաբնակարան բնակելի համալիրի շինարարություն։ Կառուցապատողը կրկին Միլոն Mining ՍՊԸ-ն է։ Արբանյակից արված լուսանկարները ցույց են տալիս, որ շինհրապարակի տեղում տարիներ առաջ զբոսայգի է եղել։ 6300 քառակուսի մետր մակերեսով հողամասում երևում են ծառերը եւ ճեմուղիները։ Տարիներ հետո ծառերի մի մասը չորացել է, տարածքը դարձել անխնամ։ Աբովյանի համայնքի սեփականությունը հանդիսացած հողամասը երկու առանձին մասով սեփականաշնորհվել է 2012 եւ 2016 թվականներին։ Զբոսայգու տարածքից 6300 քառակուսի մետրը մոտ 15 միլիոն դրամով համայնքից գնել են Էդուարդ Բաբայանի մայրն ու կինը։ Մեկը 2012 թվականին, մյուսը 2016 թվականին։ Տարիներ անց դրանք միավորել են, ապա 2023 թվականին 770 միլիոն դրամով վաճառել Միլոն Mining ՍՊԸ-ին։ Հետագայում Էդուարդ Բաբայանի մայրը դարձել է Միլոն Mining ՍՊԸ-ի սեփականատիրոջ կողմից Աբովյանի մեկ այլ հասցեում կառուցվող բազմաբնակարան շենքում հասարակական տարածքի սեփականատեր։ Կարող ենք ենթադրել, որ զբոսայգու տարածքը հասարակական տարածքի դիմաց գործարք է կնքվել։ Նմանատիպ գործարքները կոռուպցիոն ռիսկեր են պարունակում։ Աբովյանի համայնքապետ Էդուարդ Բաբայանը մեզ ասել է, թե վաճառված հողամասը զբոսայգի չի եղել։ Մինչդեռ Աբովյանի գլխավոր հատակագիծը հաստատելու կառավարության 2007 թվականի որոշման հավելվածում այդ հատվածը առանձնացված է որպես զբոսայգի։ Իրավապահները 2025 թվականին ուսումնասիրել են Բաբայանի ընտանիքի անդամների կողմից համայնքային հողերի սեփականաշնորհման մի շարք փաստաթղթեր։ Այժմ դատական կարգով փորձում են վերադարձնել նրանց գնած մի քանի հողամասեր ու փոխանցել համայնքին։ Բարեկամության 5 կոտորակ 1 հասցեի շինհրապարակի վերածված զբոսայգու տարածքը այդ ցանկում չէ։ Դատախազությունից հետքին հայտնեցին, որ այդ հասցեի հողամասի սեփականաշնորհման պատմությունը ուսումնասիրում են, չհստակեցնելով, թե երբ է սկսվել ուսումնասիրությունը։ Միլոն Mining ՍՊԸ-ի սեփականատերը որպես ֆիզիկական անձ Աբովյան քաղաքում եւս մեկ շենք է կառուցում։ Այն գտնվում է օգոստոսի 23-ի փողոցում։ Աբովյանի ավականին 2022 թվականի դեկտեմբերին որոշել է Միլոն Mining ՍՊԸ-ի սեփականատիրոջը օտարել համայնքային երկու հողակտոր։ Այս որոշմանը կողմ է քվեարկել Աբովյանի ավականու 23 անդամ, այդ թվում Էդուարդ Բաբայանը եւ ՔՊ խմբակցության անդամ Նաիրի Հակոբյանը, որը Միլոն Mining ՍՊԸ-ի փոխտնօրենն է։ Էդուարդ Բաբայանն ու Նաիրի Հակոբյանը կողմ են քվեարկել նաեւ Բաբկեն Հովակիմյանին պատկանող Արինջի շինանյութի վաճառակետի երկու հողամասերի գործառնական նշանակությունը փոխելու որոշումներին։ Շինանյութի տարածքի հողամասը եւս կասկածելի հանգամանքներում է սեփականաշնորհվել։ Հայաստանում խոշոր քաղաքաշինական ծրագրերը դանդաղ են իրագործվում։ Կառուցապատողները շինթույլտվություններն ու անհրաժեշտ փորձաքննությունները ստանալու համար սովորաբար երկար են սպասում։ Շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննության եւ պետական համալիր փորձաքննության դրական եզրակացությունները ամենաժամանակատարերն են, սակայն Միլոն Mining ընկերությունը նման խնդրի չի բախվել։ Երկու փորձաքննությունն էլ ստացել է կարճ ժամկետում, իսկ համայնքի ղեկավարի կողմից տրվող նախագծման եւ շինարարության թույլտվությունները ավարտական ակտերի որոշումները ստացել է հաշված օրերի ընթացքում։ Օրինակ, ընդամենը 3 ամսում Միլոն Mining ընկերությունը կարողացել է ստանալ շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննության դրական եզրակացությունը, իսկ քաղաքաշինական պետական համալիր փորձաքննության դրական եզրակացությունը ստացել է 1 ամսից էլ պակաս ժամանակում։ Երկու փորձաքննությունների ժամանակ էլ կառուցապատողը որոշ փաստաթղթերի պակաս է ունեցել։ Օրինակ ենթակառուցվածքների սեփականատերերի համաձայնությունը եւ այլն, սակայն պետական կառույցների աշխատակիցներից ձևավորված հանձնաժողովի անդամները արագ վերանայել են իրենց առարկությունները եւ կողմ են քվեարկել նախագծային փաստաթղթերին։ Իրավունք վերապահող նման փաստաթղթերի արագ ստացումը կարող է քաղաքաշինական, տեխնիկական անվտանգության եւ նմանատիպ այլ նորմեր շրջանցելու ռիսկեր պարունակել։ Բացի բարդ փորձաքննությունների դրական եզրակացությունները արագ ստանալուց, Բաբկեն Հովակիմյանին հաջողվել է օրերի ընթացքում ստանալ համայնքի ղեկավարի կողմից տրվող շինարարական թույլտվություններ, ավարտական ակտեր եւ այլ կարևոր որոշումներ։ Իդեպ, կառուցապատողի փաստաթղթերի մեծ մասը համայնքապետարան է մուտքագրել ավականու ՔՊԱ-ական անդամ Նաիրի Հակոբյանը։ Նման օրինակները բազմաթիվ են։ Միլոն Mining ՍՊԸ-ի կառուցած տներից
townhouse-ներից մեկը գնել էր ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը շուկայականից էականորեն էժան գնով։ Այդ մասին գրել էինք 2 ամիս առաջ։ Այդ տնից բացի նույն կառուցապատողից բնակարան են ձեռք բերել պատգամավոր Կոնջորյանի մայրը եւ քույրը։ Նրանց գնած բնակարանը գտնվում է Հայկ Կոնջորյանի townhouse-ի դեմ դիմաց կառուցվող բնակելի համալիրում։ Մակերեսն է 81 քառակուսի։ Հայկ Կոնջորյանի 180 քառակուսի մետր townhouse-ի հարևանությամբ նմանատիպ townhouse է ձեռք բերել նաև Աբովյանի ավականու քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Միլոն Mining ՍՊ-ի փոխտնօրեն Նաիրի Հակոբյանը։ Ավականու ՔՊԱ-ական անդամի կինն էլ 118 քառակուսի մետր մակերեսով բնակարան է ձեռք բերել Աբովյանի բարեկամության հրապարակ 5 կոտորակ 1 հասցեում կառուցվող շենքում։ Կոտայքի մարզպետի տեղակալ, Արինջի համայնքապետի նախկին պաշտոնակատար ՔՊԱ-ական Հայկ Մկրտչյանն էլ բնակարան է գնել Աբովյանի օգոստոսի 23-ի փողոցում կառուցված շենքում։ Աբովյանի համայնքապետ ԲՀԿ-ական Էդուարդ Բաբայանի մայրը Լյուբա Բաբայանը դարձել է Աբովյանի օգոստոսի 23 հասցեի շենքում հասարակական տարածքի սեփականատեր։ Համայնքապետի մոր անունով գրանցված է 1817 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով 2 հասարակական տարածք։ ՊՏՂ-ի նախկին համայնքապետի հետ կապված գործարար Մհեր Բաղդասարովը եւ նրա կինը Միլոն Mining-ի եւ Բաբկեն Հովակիմյանի կառուցած շենքերում ունեն 16 անշարժ գույք։ Ձեռք բերված բնակարանները 40-ից մինչև 121 քառակուսի մետր մակերես ունեն։ Մհեր Բաղդասարովը 2021 թվականին ՊՏՂ-ի համայնքից չնչին գնով հող է ձեռք բերել, ապա փոխանակել է Երևանի կենտրոնում գտնվող թանկարժեք բնակարանի հետ։ Այդ գործարքը բացահայտել են իրավապահները, որից հետո քրեական վարույթ է նախաձեռնվել։ Ես նայեցի արդեն ահագին բան պարզ է մեզ համար, հարցումներն էլ ուղարկել եք, ինչ պատասխան կա, այդ պաշտոնյաներից պատասխանել են հեչ։ Դե մենք հարցում ուղարկել էինք պարոն Բաբասարյանը, Կոտայքի փոխմարզպետ Հայկ Մկրտչյանին, որը այս գործարքների ժամանակ Արինջի համայնքի ղեկավարի պարտականություններն էր կատարում, Աբովյանի համայնքապետ Էդուարդ Բաբայանին, ստացել ենք պատասխանները, փոխմարզպետը ՔՊԱ-ական Հայկ Մկրտչյանը ասում է, որ Արինջ համայնքի ղեկավարի պաշտոնում աշխատելու ընթացքում գործել է իր լիազորությունների շրջանակում եւ դուրս չի եկել լիազորությունների շրջանակից։ Այսքանն է մեծ հաշվով։ Եվ այնտեղ մի դրվագ կա, որ հայտարարագրում անճշտության վերաբերյալ էր մեր հարցը, վերական նշանակություն չունի։ Իսկ Աբովյան համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանը պնդել է, թե 2012-16 թվականներին սեփականաշնորհված հողատարածքը զբոսայգու մաս չի կազմել, Աբովյան համայնքի զբոսայգու մաս չի եղել, բայց մենք նայեցինք կառավարության 2007 թվականի որոշումը, որ հաստատվել Աբովյան համայնքի գլխավոր հատակագիծը, եւ այն հատվածը, որ Էդուարդ Բաբայանի ընտանիքի անդամներն են Աբովյան համայնքից գնել, այդ հատվածի 6300 քառակուսի մետր հողակտորը զբոսայգու մաս է, նույն նշումն ունի եւ վերջ։ Մնացած հարցերին, թե ինչպես է ավականու որոշումներին կողմ քվեարկել, որոնք որ կառուցապատողի օգտին են եղել, թե շինթույլտվությունները, ոնց է որ արագացված կարգով է տրամադրվել, այդ հարցերին իրավական ձևակերպումներով պատասխան ուղարկել Էդուարդ Բաբայանը, որը ամբողջությամբ մենք կարող ենք հոդվածի մեջ գցենք, ներառենք, ընթերցողներն էլ տեսնեն։ Նայեք, այստեղ այնքան մանրամասներ կա, այս վիդեոից երևի այս մանրամասները հանենք, այդ պատմությունը դժվար են կարելի դարձնի, ավելի լավ է բերենք հոդվածները, այսինքն ներառենք հոդվածում։ Մեզ նաև Բաբկեն Հովակիմյանն է պատասխանել, մենք իրեն էլ ենք հարցում ուղարկել, Արինջի հողերի ձեռքբերման հետ կապված Բաբկեն Հովակիմյանը գրել է, որ դրանք 90-ականներից վարձակալել են իր ընտանիքի կողմից, այնտեղ զբաղվել են գյուղատնտեսությամբ, հետո սեփականաշնորհելու համար օրենքով սահմանված կարգով դիմել են համայնքապետարան եւ այլն։ Հովակիմյանը նաեւ գրել է, որ Միլոն Mining-ը 2023-ին ձեռք է բերել Աբովյանի 5/1 հասցեին բարեկամության հրապարակի 5/1 հասցեում գտնվող հողամասը։ Այդ զբոսայգու տարածքն է, բայց այդքանից առաջ չի գնացել։ Ոչ մեծ չի հիշատակել։ Չի անդրադարձել այն փաստին, որ դա զբոսայգու տարածքն է եղել։
Հա, նաև ասում է, որ կառուցապատման փուլում տարբեր արժեքներ են լինում, կառուցումից հետո տարբեր, արդեն պատրաստի բնակարանների հետ կապված ու գործարքների առանձնահատկություններից ելնելով ընկերությունը կարող է զեղչեր կիրառի։ Սա Կոնջորյանի բնակարանը ձեռք բերելու հարցին ի պատասխան է նշել։ Մյուս հարցն էլ վերաբերվել է արագ թույլտվություններ ստանալուն, դրա համար էլ ասել է դիմենք համայնքապետարան այդ հարցով։ Եվ Նաիրի Հակոբյանն է մեզ պատասխանել։ Աբովյան համայնքի Ավականու անդամ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ։ Այո։ Ինքը գրել է, որ 2016 թվականից է աշխատում Միլոն Մայնինգում, 21-ին դարձել է ավականու անդամ եւ իր ավականու անդամ լինելու ընթացքում չի միջամտում համայնքապետարանի ընթացիկ աշխատանքներին։ Ըստ էության այսքանն է իր պատասխանից, էլի մենք ամբողջությամբ կդնենք, թող մարդիկ կարդան, եթե ուզում են, որ նաև շատ չծանրացնենք մեր նյութը, էլի։ Այնտեղ երկու փոքրիկ բան էլ կար, տեղեկություն, որ այս աշխատանքի ընթացքում ենք մեզ բաց դարձել, մեկը որ Հայկ Կոնջորյանի եղբայրը Արմենի առաջին նյութից հետո, այսինքն Կոնջորյանի բնակ townhouse գնելու, ցածր գնով townhouse գնելու հոդվածի հրապարակումից հետո Հայկ Կոնջորյանի եղբայրը ազատվել է շինարարական ընկերությանը պատկանող մյուս ընկերության տնօրենի պաշտոնից։ Մյուս դրվագն էր, որ Հայկ Կոնջորյանը իր անձնական օգտագործման մեքենայի գույքահարկը մի քանի տարի չի վճարել, բայց Արմենը մանրամասն կար։ 2022-ին Կոնջորյանը Toyota Camry Magnish-ի մեքենա էր գնել ու գնելուց հետո գույքահարկը ընդհանրապես չէր վճարել, 244,000 դրամ պարտք էր հավաքվել։ Գրեցինք վարչական շրջանի ղեկավարին, մեզ սկզբում պատասխանեցին, որ այո, կա 244,000 դրամի պարտք, հետո երբ որ նորից հարցում ուղարկեցինք, հարցրեցինք, իսկ ինչ քայլեր եք ձեռնարկել, որպեսզի մարվի այդ պարտավորությունները, այդ պարտքերը մարվեն, արդեն նշեցին, որ մարված են այդ պարտքերը, այսինքն Կոնջորյանը մեքենան ինքը օգտագործում է։ Հա, իր անձնական օգտագործման մեքենան է եւ դե բնականաբար տեղզննում չի անցել, որովհետեւ առանց գույքահարկը վճարելու տեղզննում էլ չէր անցնի։ Մենք ՆԳՆ-ին էլ էինք հարցրել, արդյոք անցել է տեղզննում թե ոչ, պատասխանել էին, որ այս պահի դրությամբ արդեն վճարված են բոլոր պարտավորությունները ու տեղզննում անցած է։ Իսկ ինքնն է, որ երբ որ Արմենը հարցումներ էր ուղարկում Նորքի թաղապետարան, այդ ընթացքում Հայկ Կոնջորյանը ըստ էության տարել վճարել է այդ գույքահարկի պարտքը։ Լավ, չգիտեմ, բայց եթե արժի տենց մանրամասնորեն ծանրացնենք։ Չէ, կարծում եմ, չգիտեմ, էական նշանակություն հոդվածի համար երևի թե չունեն։ Կարանք երկու նախադասությունով հոդվածի մեջ գրեն։ Լավ, ինձ թվում է այնքան բան ենք հավաքել, նյութ ենք հավաքել, այլ ինչ կարող ենք անել կամ ինչ պիտի անենք, որ չենք արել, եկեք սրանով վերջացնենք, ավարտենք այս փուլը։ Սովորաբար իրապահ մարմինները արձագանքում են, տեսնենք կարձագանքեն, թե կքննացնեն այս գործը։